Բարի օր, օրագիրն ուզի սիրելի հետևորդներ։ Այսօր մարտի 10-ն է և հորոսկոպն այսպիսին է։ Խոյեր։ Այսօր էներգիայով լի օր է սպասվում, բայց զերծ մնացեք չմտածված որոշումներից։ Կարող են առաջանալ անսպասելի հնարավորություններ, հատկապես ֆինանսական ոլորտում։ Ցուլեր։ Օրը հարմար է ինքնավերլուծության և անձնական աճի համար։ Կարող եք վերանայել ձեր նպատակները ու հասկանալ, թե որոնք են իսկապես կարևոր ձեզ համար։ Երկվորյակներ, այսօր հաղորդակցությունն առաջնային է, լավ օր է բանակցությունների, նոր ծանոթությունների կամ հին ընկերների հետ շփվելու համար։ Զգույշ եղեք չտարածված խոսակցություններից։ Խեցգետիններ։ Օրը հարմար է ընտանիքին և մտերիմներին ժամանակ տրամադրելու համար։ Ձեր զգացմունքայնությունը կարող է օգնել ավելի լավ հասկանալ շրջապատին։ Առյուծներ։ Այսօր լիձեռնության կարողությունները կօգնեն լուծել բարդ իրավիճակները։ Գործնական հարցերում հաջողություն կունենաք, եթե ցուցաբերեք նախաձեռնություն։ Կույսեր։ Փոքրիկ փոփոխությունները կարող են մեծ ազդեցություն ունենալ։ Լավ է նոր հոբբի սկսելու կամ առօրյան վերանայելու համար։ Կշեռքներ։ Այսօր կարևորվում է ներդաշնակությունը, փորձեք խուսափել կոնֆլիկտներից, քանի որ դրանք կարող են երկարատև ազդեցություն ունենալ։ Կարիճներ, որոշ գաղտնիքներ կարող են բացահայտվել, բայց մի շտապեք եզրակացություններ անել, լավ օր է ինտուիցիային վստահելու համար։ Աղեղնավորներ։ Ճանապարհորդությունների ու արկածների օր է, եթե հնարավորություն ունեք, պլանավորեք կարճատև ուղևորություն կամ փոփոխություն ձեր առօրյայում։ Այս եղջյուրներ։ Գործնական հարցերում մեծ հաջողությունների կհասնեք, եթե կազմակերպված գործեք, զգույշ եղեք ֆինանսական որոշումներ կայացնելիս։ Ջրհոսներ։ Ստեղծագործական էներգիան բարձր է, այնպես որ թույլ տվեք երևակայությունը առաջնորդի ձեզ։ Այսօր ձեր գաղափարները կարող են ոգեշնչել շրջապատին։ Ձկներ։ Օրը լի կլինի զգացմունքներով, բայց փորձեք չտրվել մելանխոլիային։ Լավ ժամանակ է ինքներդ ձեզ համար հոգ տանելու ու հանգստանալու համար։ Ինչպես տեսնում եք, մարտի 10-ը խոստանում է լինել հետաքրքիր և բազմաբովանդակ օր բոլոր նշանների համար։ Թող օրը ձեզ հաջողություն բերի։ Մնացեք Օրագիր Նյուզի հետ։